Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV 1 Talk Show-ին։ 2014 թվականին պատահական անցորդները մի քանի ամսվա ընթացքում դարձան ամուսիններ։ Կնոջս ծանոթացել եմ սենց պատահական ինքնասնությալի, ես արգամանտ այդ վախտ աշխատում էի, հետո մի օր հետևել եմ, գնացել եմ, տեսել եմ ու դիամնում, բան, հետո ես ծանոթացել եմ նրա ծնողների հետ, բան, հետո ծանոթացել եմ։ Մեկ տարի անց Զոյայի մոտ հայտնաբերվեց հիվանդություն, որը իր տեսակով Հայաստանում առաջինն էր։ Ընտանիք կազմելուց հետո Սամվելն ու Զոյան 2 տարի ամուսնու հայրական տանն ապրելուց հետո իրենց համար հողակտոր եւ տնակ գնեցին։ Այդ հողատարածքը, որը որ վերցրել էինք Պարտքով, ցանկանում էինք մեր տունը ստեղծել։ Այդ պահին դոմիկ էր, հետո ավելի մեծ երազանքներ ունեինք, որ կարենք տունը ստեղծենք ու մնայինք։ Սակայն 2017 թվականի ապրիլի 5-ին բռնկված հրդեհը չթողեց նրանց տնակից եւ ոչ մի հետք։ Ինչու՞ն է շուն սա վարվելի։ Արդեն մի քանի ամիս է, ինչ Սամվելը իր կնոջ եւ 1 տարեկան դստեր հետ վերադարձել է հայրական տուն։ Գումարվելով այդ տանն արդեն բնակվող 10 հոգուն, այսօր այս ընտանիքը փորձում է ուղի գտնել կործրածը վերականգնելու համար եւ քայլել է նրանց վերել են Երկրի TV 1 Talk Show-ի տաղավար։ Քնած գեղեցկու հին կիսաբաց լուսամուտներից ներս մեր այսօրվա առաջին հյուրը առաջին սիրո մասին գիտեր, բայց չէր հավատում դրան։ Մինչև հանդիպեց ապագա կնոջը, դիմավորում ենք Սամվել Մանուկյանին։ Բարի երեկո։ Օթանավակայան տանող ճանապարհը ձեզ տարավ դեպի առաջին սիրո հոկտեմբերյան, այո։ Հենց այնտեղ տեսակ դուք։ Ահա, այդ ճանապարհին եմ տեսել կանգարում։ Ո՞նց։ Իրա օրակրոջը տանցնում, ես այդտեղ կալունկին էի աշխատում, բենզալցակայանում։ Ես տեսա գնացի հետևից, տեսա Օրյանին, հետո այն մյուս անգամ արդեն հետևից գնացի, ու այդպես իմացա, որ դա, հետո ծանոթացանք, դա ինչ պետք էր, ոնց ոչ շմել, նեցիք հետ ծանոթացա, բան, հետո ոնց։ Որքան տևեց ճանապարհը մինչև նրա սիրտը գրավելը։ 5 ամիս էլի համարյա։ Ահա։ Հեշտությամբ համաձայնեցին ձեզ աղջիկ տալ։ Ես ընդհանուր ծանոթներ ճարեցի, դից հետո հեշտ է լավ, հա, դժվար չէ։ Մենք այսօր ունենք հնարավորություն բացառիկ տեսնելու ձեր հարսանեկան կադրերը անձնական արխիվից, նայեք էկրաններին։ Կարծում եմ ամենատպավորված օրերից մեկը ձեր կյանքում դա ձեր հարսանիքն էր։ Եկեք դիմավորենք նաև կնոջ Զոյային, ում բացառիկ հիվանդության պատճառով էլ այսօրվա մեր թողարկումը կոչվում է քնած գեղեցկուհին։ Նա առաջին մարդն է Հայաստանում, ով ունի այդ հիվանդությունը։ Դիմավորում ենք Զոյա Քարամյանին։ Բարի երեկո։ Զոյա, դուք երբ նկատեցիք այն տղային, որը ձեր հետևից գալիս էր։ Մեր տանը։ Ձեր տանը արդեն։ Հիշու՞մ եք առաջին խոսակցությունը, որ ունեցել եք։ Այո։ Ինչի մասին էր։ Հայրիկիս հետ աղա իր առաջին խոսակցությունը, որ ինձ ասել, որ ուզում է ծանոթանա, հետո ես փոխանցել եմ հայրիկիս հեռախոսահամարը, որից հետո ինքը խոսացել է հայրիկիս հետ, դե հայրիկիս էլ չի մերժել, ոնց որ ասելա կարագակ իրար տենակ, եթե հավանեք, շարունակեք, բայց եթե չէ, մեր մոտի ճանապարհը կմոռանաք, էլի։ Ու տենց առաջի անգամ իրան տեսել եմ մեր բնակարանում։ Դուք գիտեիք ձեր ապագա կնոջ կամ հավանած աղջկա բացառիկ հիվանդության մասին, որը կոչվում է քնած գեղեցկուհին կամ Կլեյնի սինդրոմ։ Չէ։ Չէ, չգիտեք։ Չէ, չէ։ Երբ եք իմացել։ Էդի իրանք էլ չեն իմացել, էդի մի ես բժիշկի մոտ գնացինք, այդ վախտեն միացել։ Լավ, ինչպես է այն դրսևորվում։ Մենք ունենք այսօր հնարավորություն առաջին անգամ խոսելու այդ մասին։ Այն ինֆորմացիան, որը իմ ձեռքի տակ է, դա դուք քնում եք պարզապես։ Հա, մի քանի օրով, անգամ մեկ շաբաթով ես քնում եմ ու չեմ արթնանում, անգամ հաց ուտելու համար։ Այդ պարզ դարձավ այն ժամանակ, երբ որ իմացա, որ ես հղի եմ։ Դա ո՞նց է լինում, այսինքն դուք զգում եք, որ քնի կարիք ունեք, գնում եք, պարկում եք, քնում եք եւ արտանում եք մեկ շաբաթ անց։
տենց չէ, ես զգում եմ այդ ամեն ինչը, որովհետև իմ ուղեղում անհասկանալի բաներ են կատարվում, ես սկսում եմ վախենալ, լացել, անհիմն, առանց պատճառի ու ցանկություն եմ ունենում քնելու։ Բայց ընթացքում հելնում եմ, էլի իհարկե ստիպողաբար։ Եվ դա ամեն ամիս կրկնվում է։ Ամեն ամիս կրկնվում էր, 9 ամիս այդպես կրկնվել է, երեխային հետո ինձ կոնսուլտացիայի բժիշկն ասեց, որ սեռը աղջիկա, դրա համար եմ քնում, այդ բնականա, կարա լինի ու սուրճ շատ օգտագործեմ, բայց չեր օգնում։ Էլի քնում էի, ընտանիքի անդամներն ասացին, սպասենք երեխան ծնվելուց հետո միգուցե փոխվի, բայց ոչինչ չփոխվեց, 6 ամիս էլի որ երեխան ունեցա պրծած 4 ամիս չէի քնել։ Այսինքն բժիշկները սկզբնական շրջանում դա պարզապես ձեր հղիության հետ են կապել եւ չեն հասկացել որտեղից են պատճառները։ Դրանից հետո 4 ամիս չեմ քնել։ Դրանից հետո երեխային կերակրում էի, էլի 6 ամիս կերակրեցի ու էլի քնում էի, երբ որ գնացի բժիշկի մոտ Սամսոն Գաբրիելովիչի։ Ինքը ասաց, որ երեխային կաթից կտրեմ, որից հետո երևի կիմանանք, էլի ինչի՞։ Դուք խոսում եք պարոն Խաչատրյանի մասին, քնի խանգարման հայկական ասոցիացիայի նախագահ, անի արթաբան բժշկական գիտությունների տեխնացու, բարի երեկո Սամսոն։ Առաջին անգամ հեռուստաեթերում առհասարակ խոսվում է սրա մասին եւ մեր հյուրը բացառիկ դեպք է, առաջինը Հայաստանում, այսօր ինչպես նախնական զրույցից արդեն հայտնի է, երկրորդ դեպքը եւս կա։ Ձեզ համար զարմանալի չէ, որ 800 դեպքերից մեկը Հայաստանում է աշխարհի։ Նախ ուրախ եմ այստեղ լինել եւ այդ թեման շոշափել, շնորհակալություն այս հնարավորության համար, քանի որ շատ անտեսված թեմա է։ Մենք նշեցինք երևի, որ միլիոնից մեկն է, որ ունենում է այդ խնդիրը ըստ ընդհանուր պատկերի, եւ այդպես ստացվեց, որ երկար ժամանակ ես զբաղվելով քնի բժշկությամբ, այսպես սպասում էի, թե երբ մենք վերջապես Հայաստանում գործիքային հաստատված ախտորոշված դեպք ունենանք, եւ ձևակերպենք այսպես, Զոյան Հայաստանում առաջին ախտորոշված դեպքն է։ Գուցե նախկինում եղել են այդպիսի մարդիկ եւ այլն, բայց իհարկե չափանիշներ եւ ճիշտ նկարագրություն չի եղել։ Այո, այնպես ստացվեց, որ քանի որ մասնագիտացված ծառայություն է մեզ մոտ, մենք ունենում ենք նաեւ այդպես բացառիկ դեպքեր, երկրորդ դեպքներ ունեցանք, բայց Զոյան իհարկե շատ հետաքրքիր դեպք է, հենց նրանով, որ համընկել է հղիության հետ։ Դա այնքան էլ բնորոշ չէ սովորաբար լինում Klein Levin-ի համախտանիշի համար, եւ այդ 700-800 դեպքերը, որոնց մասին խոսում ենք, դրանք բժշկական գրականության մեջ նկարագրված դեպքերն են, գուցե ավել էլ կա, բայց այն ինչ հաստատ այսպես փաստաթղթային նկարագրված է, դա է։ Այնպես որ հիվանդությունը ինքը իրոք կա, ունի այն պատճառներ հիվանդությունը, ես որքան հասկացա պատրաստվելուց եթերի, դա դեռևս պարզված չի։ Շատ անորոշ, այո, հարց է, քանի որ չունենք հստակ պատասխան, թե ինչից է լինում հիվանդությունը կոնկրետ այս դեպքում։ Այն, որ տեղի են ունում գլխուղեղի հետ ինչ-որ մի բան, դա բնական է։ Մենք դա տեսնում ենք, օրինակ, քնի պատկերի փոփոխության տեսքով, քնի կառուցվածքն է փոխվում, հակվածություն է առաջանում քնելու ցերեկային ժամերին, ամբողջ օրը եւ այլն։ Թե ինչ պատճառով է, մի փոքր դժվար է, բայց ենթադրում են, որ իմուն համակարգի խանգարման հետ է կապված, այսպիսի կասկածներ կան եւ հետազոտություններ կան, որ ճիշտ եմ հասկանում, Սամսոն, այսինքն համախտար նիշը կարող պարզապես պիտի այսօր համենայն դեպս համակերպվի դրա հետ եւ ամիսը մի քանի օր պատրաստ լինելու լինի քնելուն։ Եթե այդպես պարզ ասենք, գուցե այո, բայց նախ ասենք, որ համախտանիշի ընթացքը շատ տարբեր է տարբեր ռացիենտների մոտ, այսինքն մեկի մոտ կարող է տարին 1-2 անգամ լինել այդ մի քանի օրը քնելու, մեկի մոտ ամիսը 1 անգամ լինել, ինչպես օրինակ Զոյայի մոտ էր լինում որոշ հատվածում, տևել 4-5 օր օրինակ, ինչպես այս դեպքում է, բայց դեպքեր կան նկարագրված, մինչև 5-6 շաբաթ քնում են արջիպես, այսպես ասած, Արջիկ ունեն մտնում եւ այդ ընթացքում միակ տարբերակը ենթադրենք զուգարան եւ ուտել զորով այն էլ երբեմն, ինչպես եւ տեսանք, երբեմն հակառակն է լինում, շատ բացվում է ախորժակը եւ այն հատվածում, որ սնունդը ընդունում, մեծ քանակի են ուտում, դա էլ հակառակ պատկերն է։ Երբեմն, այո, Զոյան ճիշտ նկարագրեց, որ կարող են լինել ինչ որ վարքային շեղումներ, որոնք բնորոշ չեն այդ անձին միջ
քնային հատվածներում, այսինքն նորմալում, այսպես ասած։ Դուք ունեք այսօր երկու դեպք, Զոյայինը եւ եւս մեկ մարդու, մասին չենք բարձրաձայնի, բնականաբար դա նրա անձնական կյանքի գաղտնիության իրավունքն է։ Կա նրանց միջև տարբերություն։ Սիմպտոմատիկայի առումով եւ որոշ չափով, այո, ախտորոշում ընդհանրապես դրվում է մի քանի կլինիկական սիմպտոմների համակցման կամ մինիմալ մի քանի չափանիշի առկայության դեպքում, այսինքն մենք ունենք եւ կլինիկական ախտորոշում դնելու այդ հնարավորությունը եւ նաեւ գործիքով քնի հետազոտություն կատարելիս համապատասխան քնի պատկեր տեսնելով։ Բայց գլխավոր տարբերությունը կրկնում եմ այն է, որը նաև կարելի ասել համաշխարհային, այսպես ասած, այդ մասնագիտական դաշտի համար է հետաքրքիր, որ հղիության հետ է համընկել։ Այդպես շատ քիչ 800-ից միակ դեպքն է դա։ Ուսումնասիրում ենք, խորհրդատվություններ ենք անցկացնում համապատասխան առաջատար, այսպես ասած, մասնագետների հետ, ես անձամբ նամակագրություն եմ ունեցել։ Առայժմ իրենք շատ հետաքրքրված են, փորձում ենք հասկանալ։ Ցավոք սրտի խնդիրը ուրիշ է, որ մենք ցավոք չունենք ապացուցված եւ շատ էֆեկտիվ դեղորայք, որը հաստատ օգնում է այս դեպքում։ Մենք պետք է փորձի եւ փորձերի միջոցով փորձենք հասկանալ, որ մի դեղը կարող է օգնել։ Բացառության միջոցով, հա, այսինքն փորձարկումներ։ Ինչը կարծես ձեր դեպքում էլ եղել է, չէ՞, դեղորայք նշանակվել է, բայց այն չի ծառայել նպատակին, որովհետեւ հասկանալի է։ Դուք նախնական զրույցում ասել եք, որ սկսել եք հասկանալ սիմպտոմատիկան եւ սկսում եք կանխատեսել, օրինակ ինչ-որ շրջան մենակ եք ապրել եւ հասցնում եք զանգել, զգուշացնել, որ եկել է այդ օրը, ես պարկում եմ քնելու, ում եք հասնում զգուշացնել։ Առաջինը ամուսնուս, զանգում եմ ու ասում եմ, որ ես ինձ լավ չեմ զգում, որ շշմած եմ ու հաստատ քնելու սորեն է, որից հետո ամուսինս դահյակապահում իր ծնողներին, ես էլ այդ ընթացքում իմ ծնողներին։ Իսկ այդ ընթացքում ինչ որ բան հիշում եք քնած ժամանակ, չգիտեմ, ինչ վիճակ է ձեզ մոտ լինում։ Քնած ժամանակ ուղղակի ոնց որ անջատած, եթե ինձ հետ խոսակ, ինձ կթվա, որ ինձ թվում է։ Եթե ինձ ասեմ պահարանի վրա հեռախոս կա, օրինակն եմ վերում, վերցրու, ես կարողա գնամ ու ինձ թվա, որ թվում է։ Ինքը իրականում կա այդ իրը, բայց իմ համար հասանելի չի։ Այսինքն իրականության հետ բացարձակ բայց քնելուց օրերը որ անցնում է, իմ հիշողությունը շատ լավ է ու ես հիշում եմ այդ օրերի հետ կապված ամեն ինչ, թե խոսակցություններ, թե գործողություններ, բոլորը հիշում եմ։ Ո՞նց է իր այն պահում կողքից կինը, Զոյան։ Նորմալ, դա շատ հանգիստ է, ուղղակի քնում է։ Ինչ կարող է լինել ավելի հեշտ ամուսնու համար, չէ՞, երբ որ կինը քնած է, ոչ խոսում է, ոչ պահանջներ է ներկայացնում։ Չէ, կարծում եմ ձեր կինը եթե չքներ էլ ինքը տեսակով շատ հանգիստ անձնավորություն է։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար, ինչու քնած գեղեցկու հուտուն նայրվեց եւ ինչու նրանք մնացին այսօր բարի ամենաուղիղ իմաստով փողոցում։ Պատահական հանդիպում եւ պատահական սեր Սամվելի եւ Զոյայի հանդիպումը հենց այսպես սկսվեց։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 2014 թվականին պատահական անցորդները մի քանի ամսվա ընթացքում դարձան ամուսիններ։ Կնոջս հետ ծանոթացել եմ ցես պատահական ինքնասնուցալի, ես արգամանտ այդ վախտ աշխատում էի, հետո մի օր հետևել եմ, գնացել եմ, տեսել եմ ու դեամնում, բան, հետո ես ծանոթացել եմ քեյա ծնողների հետ, բան, հետո ծանոթացել եմ։ Մեկ տարի անց Զոյայի մոտ հայտնաբերվեց հիվանդություն, որը իր տեսակով Հայաստանում առաջինն էր։ Ընտանիք կազմելուց հետո Սամվելն ու Զոյան 2 տարի ամուսնու հայրական տանն ապրելուց հետո իրենց համար հողակտոր եւ տնակ գնեցին։ Այդ հողատարածքը, որը որ վերցրել էինք Պարտքով, ցանկանում էինք մեր տունը ստեղծել։ Այդ պահին դոմիկ էր, հետո ավելի մեծ երազանքներ ունեինք, որ կարենք տունը ստեղծենք ու մնայինք։ Սակայն 2017 թվականի ապրիլի 5-ին բռնկված հրդեհը չթողեց նրանց տնակից եւ ոչ մի հետք։ Ինչ ունեցնում է սաղվարը, էլի։ Արդեն մի քանի ամիս է, ինչ Սամվելը իր կնոջ եւ 1 տարեկան դստեր հետ վերադարձել է հայրական տուն։ Գումարվելով այդ տանն արդեն բնակվող 10 հոգուն, այսօր այս ընտանիքը փորձում է ուղի գտնել գործրածը վերականգնելու համար եւ քայլել են նրանց վերել են երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար։ Քնած գեղեցկուհին կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք տաղավար։ Այս ընտանիքի տնակը, ուր նրանք տեղափոխվել էին ապրելու, այրվել է 2017 թվականի ապրիլի 5-ին։ Եվ մեր գործընկեր Գագիկ Շամշյանը առաջիններից մեկն է, ով այդ օրը հասել է դեպքի վայր։ Եկեք նայենք նրա տեսանյութը։
Քան սենականոց է եղե։ 2 Իզոր քար, ցեմենտ, մեմենտ։ Չես կարող դու շարես։ Կարամ, սաղը արեստավորեն ախպերի ես բանը սաղը։ Ինչ ունեշուն է սաղ վարվավ էլի։ Ապարիկ բաներ էլ է, չէ ունես է։ Մեր տելևիզոր մեր հալա ձեր։ Սաղ ապարիկն է վարվավ էլի։ Ինչ ունեի վարվել է, դակումենտները բանը ես։ Առաջինը հրդեհի մասին իրականում իմացել է Սամվելի մայրը, ընտանիքի անդամները բացակայեն եղել տանն այդ ժամանակ։ Եկեք Կարինե Մանուկյանի հետ խոսենք այդ մասին։ Դիմավորեք։ Բարի երեկո, տիկին Կարինե, ինչպես եք դուք իմացել, որ ձեր տղայի եւ հարսի տնակն այրվում է։ Տղայիս հարևանն էր, երեխան եկավ Արտուրը, իրաթայն է 26 տարեկան։ Եկավ ասեց, որ իրանց տունը վառվում է։ Ես եմ ասեց, տեսնաս ինչ ա եղել էլի, որ վառվում է։ Զանգեցի Զոյային, ինքը գործի էր։ Ասեցի Զոյա, կարո՞ղ ա պլիտա, այա մի բան միացրած թողել ես, գնացել էլի, տնակդ վառվում է։ Ասում ա, մամ, չէ, ոչ բան չկա, ասես դա արի տեսնանք ինչա։ Նոր Սամոին զանգեցի։ Էս մի տղիս, Սամոին, այն մի տղեկիսը զանգեցի, երկուսին էլ։ Կանչեցի, գնացինք, տեսանք, արդեն բանը, բաժարնի եկել էր, արդեն ուժ անջատում էր։ Էս մամենտն եկել արդեն։ Շուտվանից ա վարվելիս լեն։ Որքան է տևել հրդեհը։ Երևի մի ժամ ու կես։ Հիմա մեզ ցույց են տալիս կադրեր դեպքի վայրից, սա հենց առաջին րոպեներն են մարելու process-ի, հա, կարծես, երբ հրշեց ծառայությունը արդեն տեղում է եղել։ Ժամ ու կես հետո արվել է ամբողջը, ինչ ընտանիքը հասել է մի տարվա ընթացքում կուտակել, տնակը գնել էիք 2016 թվականին։ 16-ին եմ գնա, բայց 17-ին եմ գնացում դրա բացը։ Դեկտեմբեր ամիսն չեմ հասել գրանցում։ Որքան ժամանակ եք ապրել այդ տնակում մինչև դեպքը։ Դեկտեմբերից եմ ապրել 2016-ի։ Հա։ Մինչև ապրիլի 5-ը։ Այսինքն մի քանի ամիս ընդամենը։ Հա։ Ինչի արդյունքում է բռնկվել հրդեհը, ինչ փորձագետներ ասին, ինչ որ կարճ միացումից։ Ոստանկալ ալերի։ Եկեք նայենք հարևաններից մեկը ինչ էր մեզ նկարահանման ժամանակ պատմում, տիկին Հասմիկը։ Գրանքը դեպի այս կողմից ծուխը տեսա, հետո հարևանն ինձ ասեց, բայց ինչ բաժար ասի, չեմ լսում ասի, ես չգիտեմ որտեղ էլ, որտեղ տանարանքը չի երևում այդ ձևով։ Հետո ինքը ասեց, որ բաժար անգել, իմաց այս հարևանի տուննա, կանչեցի իրանց, տեսա ոչ մեկը չի գալիս, ես վազելու առաջացա, տեսա, որ գրանքը արդեն այս կողմի վրա է բոցը տվել, ամբողջովին վարված վիճակով էր, մենք արդեն եկանք, ոչ բան չկա, բաժանն եկել էին, հանգցնում էին, բայց դե արդեն ոչ բան չկարել։ Եթե թույլ կտաք, ես մի բան եմ ուզում էլի ձեզ հետ ճշտել, այ դուք նշեցիք ի պատասխան հրաչի հարցին, որ հրդեհը տևելա 1.5 ժամ։ Ըստ ակտի, որը կազմվելա այդ ժամանակ հանձնաժողովի կողմից, հրդեհի մահիսին ահազանգը ստացվելա 14-19 րոպե։ Եվ ընդամենը մի 40 րոպե անց 14:38 մեկուսացվելա, 15:09 մարվելա։ Այդ դեպքում այդ մնացած ժամանակահատվածը ի՞նչ եք արել, ինչի՞ չեք ահազանգել, ինչի՞ հրդեհ ծառայության չեք դիմել։ Ասեմ, երբ որ ես աշխատանքի վայրից եկա, այնտեղ հրշեց ծառայությունները դեռ չէին եկել, փրկարարներից ոչ մեկ 25 րոպե անց դեպքից նոր իրանք եկել են։ Դեպքից դուք քանի րոպե հետո եք եկել զանգից։ Ես Եթե հիմա փորձենք ընդամենը րոպեներով հաշվել դամը։ Քանի որ իմ աշխատանքի վայրը հենց գյուղում է, ընդամենը 5 փողոց են կողմը, ես վազելով եմ եկել ու 10 րոպեյում եղել եմ դեպքի վայրում։ Արդեն այն ժամանակ, երբ որ գրակը այն աստիճանի ուժեղ էր, որ ոչ մեկ չէր կարա մտնել ու ոչ մի բան չէր կարա անել, ինձ տեքրս հետ է պահել ու ասելա, որ ուշ է, դու ինչքան է մոտենաս ձեր տնակին, ոչ մի բան չես փոխելու, սպասի, միջև փրկարարները կգան։ Ուղիղ 25 րոպե սպասել եմ, միջև փրկարարները։ Դուք որքան ժամանակ անց եք Սամվել հասել դեր։ Ես որ եկել եմ, արդեն փրկարարները անջատում էին գրակը, ոչ մի բան չեմ մնացել, մենակ արդեն ջուր էին։ Այ անընդհատ ասում եք, ոչինչ չէր մնացել, իսկ ինչ կար այդ տանը։ Այդ տանը արժեքավոր իրերից եղել է հեռուստացույցը, սառնարանը, որ 9 օր առաջ էինք ապարիկով գնել, մարտի 8-ի 7 ակցիաներից, դուխովք են աղել, մնացած իրերը
էլի թազա են եղել, բայց որ ասենք խանութից էին գնել հենց մի անգամից, չէ, ասենք երբ որ առանձնացել եմ, կիսուրս ինչ որ կարացել է, դիվանա, ասենք ինքը դեպքի վայրում էլի, դեպ մոխրացած այդ ամեն ինչի մեջ, դուք մեզ պատմում եք, եկեք տեղափոխվենք, հա, այնտեղ։ Երբ որ եկա այստեղ, արդեն ամեն ինչը մոխրագույտի էր վերածվել, փորձեցի գոնե պիտանի կամ օգտակար ինչ-որ մի բան գտնեմ, այդ իսկ պատճառով քանդել եմ, ինքը հագուստների միջից ոչինչ չեմ կարողացել գտնել, կամ բոլորն այրված եղել, կամ կիսաայրված եղել, գույնն է խամրած եղել, հազա իրերի եղել է դուխովկեն ու ցիլվիզերը։ Դասավորվածությունը այս դիվանները գիսուր են 26 դեկրես մեբելի խանութում աշխատում ընդեղից աբերը, երբ որ առանձնացել են, որովհետև քնելու տեղ չկար։ Դիվանի մեկը ներսն է դրած եղել, որտեղ հավաքած աղը մեր տեղաշորը, ես ու ամուսինս այդտեղ ենք, օրորոցը այն պատուհանի տակով դրան մոտով դրած է, երեխայի տմբուշկեն, մանկական պլաստմասը, այստեղ երկու հատ բազկաթոր ֆուտլյարներն էին թերևում, մեջտեղը ժուռնալի փոքր սեղանն է եղել, ու այստեղ կիսատ ոնց որ պատանման ինչ որ բան է եղել, կիսատ ու այստեղ այնտեղ որ կուխնի կարանանք մտնենք, այստեղ փոքր սեղանն է եղել, միջին չափսի հաց ուտելու գազը, սառնարանը հենց այդտեղ է դրված եղել, նոր գնված, այստեղ երկու հատ տմբուշկա իրար վրա էինք դրել, որ տեղ չկա, վերևը հավաքել ենք շուշեղենը, օժիտի շուշեղեններ ու կիսուր ենք, մամայինքս ինչ որ կարացել էին տվել էին։ Այո, պարոն Գալիկյան։ Ես ինչի համար հարց տվեցի, էլի ես ինձ հուզող հարցի պատասխանը չստացա, հարցս վերաբերմերն այն, ես ուզում եմ հասկանամ, իրականում տվյալ պարագայում արտակարգ իրավիճակների նախարարության տվյալ հրդեհ հանգցնող իրենց բրիգադնա մեղավոր, թե իրականում դուք, ասեմ ինչի համար, դուք նշում եք 1.5 ժամ, ըստ հրդեհի մասին ակտի, ահազանգը ստացվել է 14:19 րոպե, 14:25 րոպե դեպքի վայրը մեկնել հրշեջ մեքենան, 14:38 րոպե կրակը մարվել, մեկուսացվելա, 15:09 րոպե կրակը մարվելա, այսինքն ընդհանուր 40 րոպե։ Չէ, իրանք ջուր չեն ունեցել, մեջը, եկել են բանը մարելու, բացել է ջուրը, միա գնացել են ուրիշ ջուր են մեջը։ Ջուր չեն ունեցել, մեքենան եկել է կրակը մարելու, ջուր չի եղել։ Ջուր չի եղել մեջը, բացել է ջուրը, գնացել են ուրիշ ջուր են լցել, եկել են։ Անկամ մեզանից են հարցրել, որտեղից կարող ենք լցնել, մենք ասել ենք, որ Հայանիստի լճերից։ Իրականում Միվարքյան, եկեք հերթականությունը հասկանանք, նրանք ջրով զինված եկել են, սկսել են մարել, ջուրն ավարտվել է, գնացել են երկրորդ անգամ բերել, թե եկել են արդեն առանց ջրի։ Եկել են ջուրը բացել է, գնացել են նորից մի հատ են բերել։ Այդ ժողովուրդ, ընդհանրապես մի քանի բրիգադ եք։ Սենյականոց փայտե տնակը Իրանից թող ներկայացնի, չգիտեմ, մի 30 քառակուսի տարածություն փայտ։ Այսինքն հրշեջ մեքենան գալիս է այդ փայտը մարելու համար, ջուրը վերջանում է, չգիտեմ, իմ ուղեղը, իմ կարճ ուղեղը բուտ չի տեղավորվում։ Իրանք ուրիշ ինչ-որ դեպքի վայրից են գալուց եղել, եկել են տենց ջուրը ոնց որ մեր մոտ ապրում։ Լավ, դուք այս ակտը որ կա, Սմանուկյանը դուք եք, դուք եք ստորագրել, դուք կարդացել եք ինչ եք ստորագրում։ Չէ։ Չեք կարդացել, դա ձեր երկրորդ սխալը, ինչի համար, դուք նշում եք, որ սառնարան ավարվել, հեռուստացույց ավարվել եւ էլի շատ-շատ ասենք գույքեր ավարվել։ Օրինակ ես որպես իրավաբան փորձում եմ իրավական առումով ինչ որ կերպ ձեզ աջակից լինել։ Օրինակ, դիմել բանկին, խնդրել, որ ապառիկ մարդիկ գույք են վերցրել, խնդրում ենք գոնե տոկոսները դադարեցրեք, որովհետեւ ֆորս մաժորային իրավիճակում գույքը վառվել է։ Ձեր ակտի մեջ նշված չէ այն ամենը, ինչը որ դուք մատնանշում եք։ Ընդամենը գրված է, որ վարվելա սեփականատիրոջ գույքը, ծննդյան վկայականը, սոցքարտերը։ Սա ինչի համար է մասը։ Եվ ոչ մի նյութական իրի մասին, հա՞, որ ես քան նյութական վնաս է պատճառում, բայց որ սառնարանը վարվե, հեռուստացույցը վարվելա։ Ինչքանի նյութական վնաս է նշված, պարոն Գալիկյան։ 1 միլիոն 55000 դրամի ընդհանուր։ Որքանով եք ձեռք բերել դուք այդ տնակը։ $2000 դրանցումով բանով։
որը մոտավորապես 1 միլիոն դրամ է, 1 միլիոն ինչքան է, պարոն Գալկյան։ Ընդհանուր գրված է 1,055,000 դրամ, որից 200,000 դրամը շինությանը պատճառված նյութական վնասի չափն է, 850,000 դրամը գույքին։ Ստեղ ձեր շինության պատճառված վնասը 200,000 դրամա գնահատվի։ Ես ինչի համար եմ ուզում ասել, պարոն Գալիկյան, մի բան, որը ձեզ էլ կհետաքրքրի, դուք նախնական զրույցում ասում եք, որ ձեզ հարցրել են, թե ինչքան գրեն վնասը, եւ դուք եք նշել այն տիպը, որը գրված է։ Իրանք հարցրել են այդ աբրանքները, որը ինչքանով է կարևոր, ասել են, բայց ասել եմ, սա էլ օգտագործածալ է, իրանք էլ գրել են թվերը։ Այսինքն դուք ընդամենը ներսում եղած աբրանքներն եք գնահատել։ Իրանք են գնահատել, հա, ներսում եղած աբրանքները։ Դոմիկը այդ տնակը, մեկ էլ ներսում եղած աբրանքը։ Բայց դուք ասում եք տնակը գնել եք միայն 2000 դոլարով, որը գրեթե 1 միլիոն։ Հողատարածքն էլ հետը։ Հողատարածքն տնակ իրար հետ 2000 դոլար։ Արամ Մուրադյան, ինքնին աբսուրդը կայանում է նրանում, ոչ մեկ ծնգան ծերին չի կարա գնահատի որևէ գույքին պատճառված վնաս։ Դրա համար անհրաժեշտ է հատուկ գիտելիքներ ունեցող մասնագետ եւ առիթից օգտվելով ձեր թույլտվությամբ օգտագործելով մեր այս հարթակը, ես կուզեմ կոչանը մեր ազգաբնակչությանը, միալ արեք ժողովուրդ, ընթերցեք այն ամեն ինչը, ինչը որ կարդում եք, վաղը մյուս օր խնդրի առաջ չկանգնելու համար։ Ես ձեզ էլ ասեմ, դուք վաղը մյուս օր, եթե զուտ չոր իրավական առումով նայենք, դուք լուրջ խնդիրներ եք ունենալու ձեր որևէ գույքին պատճառված վնասը վերականգնելու հետ կապված, ըստ ակտի, որը կազմվելա, որի տակ դուք էլ եք ստորագրել։ Բացարձակ ոչ մի գույքի անվանում նշված չէ։ Ես եմ հակառակ կողմեմ, տվյալ կառույցն եմ, բանկն եմ, ասում եմ ինձ ապացուցի, որ քո սառնարանը վառվելա, այլ սառնարանը չես տարել հանել տնից կամ ինչ-որ մեկին նվիրել։ Սա նրա համար է, մի ալարեք, մի զլացեք, 2 տողա թե 22 տողա թե 3 էջա թե թերթա կարդացեք, վաղը մյուս օր զերծ մնալու համար քնդիրներից։ 2000 դոլար դուք վճարել եք այս հողատարածքի տնակով գնելու համար։ Տեղի ինքնակառավարման մարմինները, Խաչպարի գյուղապետը օրինակ, որոշակի արձագանք տվել է ձեզ, երբ որ դուք ապրիլին դեռ ցուրտ էր, իդեպ այդ ժամանակ բավական մնացել էիք դրսում։ Աջակցություն, օգնության ձեռք։ Չէ, ասել են մի բան կանենք, բայց հələ ոչ մի բան, ոչ մի դերից չէր։ Ամիսներ է անցել։ Ոչինչ չի եղել, ոչ մի արձագանք։ Մենք փորձեցինք զրուցել նաև Խաչպարի գյուղապետի հետ, պարոն Ղազար Մարտիրոսյանն է պատասխանել կիսաբաց լուսամուտների հարցադրումներին։ Ավելի ցույց եք արել։ Ես տնակում եմ Լեզելա Կոխտի Արտուրի Սիսանի եսին եմ Կոխտի Արտուրի։ Հա հերոսացու իզա միան ներին քուր բաներ է Արտուրի դրա մեջ է։ Իրանց ամբողջությամբ պատճառվել է տնակը վառվել։ Արձական օբյեկտիվ լինելու համար Արտուրն ավելի շատ է ուժեղ։ Բայց Սամվելը դուք հիմա տեսնակ որին ինչո կարան դուքեն։ Սամվելը ապրում է իր ծնողների հետ։ Հիմա ես չեմ կարա ասեմ այդ օրը, Սամվելը որ նորտանից է դուրս եկել, եկել է տնակը վերցրել, ամեն մեկ որ փարոց։ Ես հիմա չգիտեմ ինչ են նրանք այդ մի օր երկու օր տեղ են քնել, թե չեն քնել, եկել է Սամվելը ապելա միջև այդ վերջես իր ծնողների հետ։ Ասեմ գյուղապետանը պատրաստ է, ոչ թե տնակ առնի ուս ասի, այլ հնարավորության սահմանում Սամվելը գիտա մեզ դինի կողքը 40,000 դրամ ուսուցի դա։ Իսկ Սամվելը ձեզ չի դիմել։ Ոչ, դա հարցի լուծում չի։ Սամվելը նախինում շատ է դիմել, Սամվելի ընտանիքն է շատ է օգնել։ Հիմա Սամվելը դեսի դիտնակ է բերել, այնտեղ դրել իր հորնումով ապրել։ Ավելի շատ պետք է օգնեմ Արտուրի, որ անկեղծ է, որպես մարդ։ Լեզենակ քաղաքական աշխարհը որին իշքան է, դեպի ապրանքը Արտուրին է, Սամվելին է։ Նոր սայդեմ ոչում կասեմ, այնքան էլ եղելա Արտուրին է, ոչ թե Սամվելին է։ Սնակեն հետը վերցել է։ Արթուր Մկրչյանի մասն է խոսքը, գյուղապետը նրան էր հիշատակում խոսքի մեջ։ Դա նախկին սեփականության տերն է եղել։ Ինչի ասում, որ նրան ավելի շատ է փոխհատուցում հասնում, եթե դուք պնդում եք, որ ի վերջո դուք եք գնել այն ամենը, ինչ նախկինում Արթուրին է պատկանում։ Չգիտեմ, այնա ես թղթերը ունեմ, չեմ մամխի ասում։ Այնա ես գնել եմ սեփականության վկայական նկա ամեն ինչով։ Գումարներն է սահվճարել եմ, ոչ մի բան չկա։ Գրավոր եք դիմել գյուղապետին, ով հիմա հրաժարվում էր, որ դուք որևէ կերպ օգնություն եք ստացել։ Չէ, ես չտատիկս ա դիմել, ես գնացի դոկումենտների համար իրա մոտ, որ դոկումենտները ասել էր վարվե, ասեց էդի խնդիր չի կլինի, բայց տատիկս դիմել ա, ասել են, որ մի բան կանենք։ Դուք գրավոր դիմել եք, ձեր տատիկը կապ չունի ես։ Չէ, գրավոր չեմ դիմել։ Այ պարոն Գալիկյանի խոսքը նաև վերաբերում էր սրան։
իրավունքների վերաբերյալ։ Ես հենց այդ եմ ուզում ասեմ, հատկապես գյուղական համայնքներում, երբ որ ինչ-որ հարցով դիմում են համայնքի ղեկավարին, կա գործավարության կարգ, որ եթե դիմում ես ինչ-որ մեկին, գրավոր դիմում են, գրավոր պատասխանը ստանում են։ Զուտ Սուրճի սեղանի շուրջ տեղի ունեցած զրույցի պես դիմում չեն ներկայացնում եւ այդ պարագայում չպտի ակնկալես, որ քեզ լուրջ պատասխան պտի տրվի, այսինքն ձեր բանավոր հարցին բանավոր պատասխան է տրվելու, որը կարող է կամ տրվել, կամ չտրվել։ Իսկ հարգեղած դեպքում ընդհանրապես պատասխան են, որ մեզ դիմում չի եղել։ Դիմում չի եղել, ես վստահ եմ, որ գյուղապետը ինի կատյուներ, դուք գրավոր չեք դիմել։ Պետք է ցանկացած հարցի պատասխան ստանալու համար դիմել գրավոր, իսկ գրավոր դիմումը ստանալուց հետո այլ տարբերակ չունենք, քան ձեզ գրավոր պատասխան ներկայաց։ Ինչ էր գյուղապետի դեպ ասում, որ դուք մի քանի օր եք ընդհանրապես այնտեղ ապրել եւ միշտ ապրել եք հայրական տանը։ Այդպես բան չկա, լուբոյին հարցնե, ես դեկտեմբերից, ես միջև էլ վարձով եմ գնացի ապրել եմ։ Ես ոնց որ տնից ելնեմ, ասել եմ, մերոնց ասել եմ, այդ համառանձին ապրեմ, ես ուզում եմ իմս ես ստեղծեմ։ Գնացել եմ վարձով եմ դեմից ապրել մոտ 2 ամիս։ Դրանից հետո այդ դոմիկը, որ առել եմ գրանցում բան եղել է, նոր գնացել եմ դեկտեմբերի, չեմ հիշում, 28-ին տոլի եմ գնացել եմ այնտեղ։ Գնացել եմ այդ դոմիկի մեջ եմ ապրել։ Մենք անգամ ամանորը այնտեղ ենք նշել դեկտեմբերի 25-ին, մենք մեր իրերը վերցրել ենք վարձով ապրող տնից, տեղափոխել ենք դոմիկ ու ապրել ենք այնտեղ միջև այդ դեպքը, այդ դեպքի օրը կոնկրետ։ Ես էլ ամուսինս էլ աշխատանքին ենք գնացել մեր տնակից երեխային թողնելով Կիցուրիս մոտ։ Պարոն Գալիկյան, այդ բոլոր հարևաններն է կարող են ապացուցել։ Իսկ միթե այն պատկան մարմինները, որոնք մեր մուծած հարկերով այդպես լավ ապրում են, այդպես բարգավաճում ու զորանում են, պիտի անպայման դիմեն, որ իրենց գործը կատարեն։ Դա դուրս է գալիս, որ նույն իրապահ մարմինները, եթե չդիմես, որևէ բան պիտի չանեն, եւ ամենակարևորը ինչն է ծիծաղելի, ասենք թե մարդիկ այնտեղ չեն ապրել, ուրեմն հրդեհ չի եղել, գույք չի կորել, երեխաների այրված հագուստներն էր երևում նկարահանման մեջ, իսկ չապրող մարդիկ չեմ կարծում, որ այնքան ունեին, որ այնտեղ պահեստավորել էին այդ ամեն ինչը։ Եվ երրորդ շատ զավեշտալի ու տրագիկ պահը, որ մարդիկ, որոնք օրենքով կարքով գնել են այդ տարածքը, բայց մարդը դուժող կողմ ճանաչում են նախքին սեփականատիրոջ, այսինքն կապ չունի ում, բայց ոչ այս զույգին։ Ես ուղղակի հասկանում, ինչ իրավունք ունի նույն պատկան մարմինը այդքան սուբյեկտիվ գտնվել եւ խոսել օբյեկտիվիզմից։ Ի դեպ ասեմ, ավելի համալեր եմ ձեր ասածը նրանով, որ հատկապես երբ խոսքը գնում է այն դեպքերին, երբ հատուկ միջոցներ են ձեռնարկվում, այսինքն երբ գործի է դրվում 101, 102, 103, 104, այսինքն բոլոր տագնապալի իրավիճակներում, երբևէ քաղաքացին պարտավոր չէ ոչինչ ձեռնարկել ինքնուրույն, ավելին նա պետք է ստանա պատկան մարմնից բացարձակ ամբողջական իր պարտավորությունների, իր պատասխանատվության մասը եւ իմանա ինչպիսի գործողություններ պետք է անի։ Սա կարևոր մասը, որը մեր երկրում բացարձակ անտեսվում է, ինչու, որովհետեւ աստված մեզ շատ է սիրում, մեզ մոտ քիչ են հրդերները, քիչ են տարբեր տեսակի տարերքները, եւ այդ իսկ պատճառով նաեւ նման կառույցները աշխատում են, այսպես ասենք, միջին, միջակ եւ միջնակի։ Սա կարևոր խնդիր է, որը դեռևս պետք է լուծվի։ Թույլ տվեք ես ձեզ մի փոքր ինչ հակադարձ եմ այն առումով, եթե դուք փորձում եք համատական դնել այլ երկրների հետ, եկեք չմոռանանք, որ այլ երկրների մեծ մասամբ այդ գույք մեկ մյուս ապահովագրված է լինում եւ բնականաբար չէ, համեմատում ենք, համեմատում ենք այն իմաստով, որ ինչու միջև հիմա մեր երկրում իշխանության կառավարության կողմից խառնվելը նույն բանկային մասնավորի գործում այնքան չէ, որ նման շատ ցածր որակի սպասարկումը մասնավորի կողմից հատկապես բանկերի, որը մեր երկրում սարսափելի դեր ունի ժողովրդի համար, կարողանան վերահսկել այնքանով, որ պարտադրեն յուրաքանչյուր բանկով, վարկով, սպառողական եւ այլ միջոցներով վերծված ցանկացած գույք ապահովագրվի նախքան դրա տիրապետումը։ Բայց մենք այս պահին, ես ընդունում եմ ձեր ասածը, լիովին համաձայն եմ, բայց այս պահին մենք խոսում ենք համայնքի ղեկավարից, ու համայնքի ղեկավարին, ինչպես մեր հարգարժան Գայանեն փորձեց մեղադրանքներ հնչեցնել, մենք եկանք հասանք նրան, որ ինչի պետությունը չի ստիպում, որ բանկը ապահովագրի տվյալ գույքը, որ վերցնում ես։ Համայնքի ղեկավարը արդյոք ունի իրավասություն այստեղ դուժող կողմ ճանաչել ինչ-որ մեկին։ Համայնքի ղեկավարը այս պարագայում ընդհանրապես դուժող կողմ ճանաչելու իրավասություն չունի։ Բայց նա դա էր անում, եւ ես անդրադարձա դրան, որ դու ասեց հետեւյալը հարգելի Գայանե, անձիկ չեն դիմել
Են ինչ էլ որ դիմել են, մենք ասել ենք ինչով կարող ենք կօգնել։ Ասա, եթե ճիշտ խոսենք Արտուրն է դուժող, ո՞վ է Արտուրը։ Դա չասես դուժողն, ասել եթե այդ հարցին անդրադառնաս։ Ասավ եթե անդրադառնաք, ավելի շատ դուժելա։ Ասեք իրավաբանորեն որտեղ է Արտուրը դուժել։ Բայց ինչով է, պարոն Գալիկյան, Արտուրը նախկի սեփականատերը ինչով է դուժել։ Դա վերջո համայնքի ղեկավարի որոշելու հարցը չի, մենք այսօր փորձում ենք շատ փոքր օղակ բռնել եւ մեղավոր թիրախ գտնել, ասել համայնքի ղեկավար, դու ես բանն ասել ես, դու սխալ ես։ Պարոն Գալիկյան, եթե համ պարոն Գալիկյան, իհարկե այդտեղից է պետք սկսել։ Ոչ, պարոն Մուրադյան, այո, անմիջական պատասխանատվից է պետք։ Եթե համայնքի ղեկավարը պիտի զբաղվի եւ նույն աստիճանով էլ բարձրանանք վերև, ներքևից պետք է սկսել, որ գնալ վերև։ Այսինքն ինչ դուս գալի, ես իմ տունը այրեմ, համայնքի ղեկավարից պահանջեմ ասեմ փոխարտել։ Չպահանջել, պահանջի մասին չի խոսքը։ Ժողովուրդ պետք է մենք հասկանանք հրդեհի պատճառները, մենք պետք է հասկանանք հրդեհի մեղավոր կողմին, նորս այդը մենք պահանջենք այն անձից, որը մեղավորություն ունի։ Հիմա եկեք պատկերացնենք, անդրադառնանք այն փաստին, որ ձեզ մոտ նշված է, որ ընդամենը 40 րոպեվա ընթացքում հրդեհը մասնակի կամ ամբողջովին մարվել է։ Այն ինչ որ նշեցին այստեղ նստած մարդիկ, որ եկել են ջուրը վերջացել է, գնացել են ջուր են վերել, արդեն լոգիկայի մեջ չի տեղավորվում, որ դա տևել է 40 րոպե։ Եկանք եւս մի հակասության։ Այն որ համայնքի ղեկավար որևէ մի օղակ կարող է ինքը որոշել, որ ինչ որ մեկին ճանաչում է դուժող։ Մի մարդկանց, որոնք կորցրել են իրենց քնելու մահճակալը, երեխաների հագուստը, երեխայի մահճակալը, ու ինչ որ մեկը իրեն իրավունք է վերապահում, մարդկանց ասել, որ գիտեք, դուք չեք դուժել, առհասարակ դուք դուժող կողմ չեք։ Ելի Գայանե ջան, ախր համայնքի ղեկավարը չի դա, որ եթե համայնքի ղեկավարն ասենք, մի բան չի հասկանում, չգիտի, է մարդը տեղյակ չի օրենքից, նշանակում է մեկ պետք է առաջնորդենք իրեն։ Այսինքն եթե որևէ ինչի չի հասկանում, դրանից էլ խոսում է։ Այսինքն եթե ղեկավարը չի հասկանում, ինքը իրավունք չունի ղեկավարելու այդ համայնքը։ Ժողովուրդ, եթե դիկի մարշակ, եթե ձեր ասածով առաջնորդվենք, ուրեմն պետք է 932 համայնքներից գոնե 900 համայնքներ ղեկավարներ փոխվեն։ Ուրեմն այո, պետք է փոխվեն, որ համայնքի բնակիչն էլ ապահոված ապրի այդ համայնքում։ Ես խնդրում եմ Տիմ Մարմիններից վերադառնանք պարզապես հանրապետության քաղաքացիներին, բայց փոքրիկ դաթարից հետո այս ընտանիքը ստիպված եղավ տեղափոխվել Սամվելի հայրական տուն, որտեղ այսօր ապրում է 13 հոգի։ Քիչ անց մենք վերադառնում ենք պատմությանը։ Քնած գեղեցկուհին կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար։ Ես ուզում եմ մենք տեղափոխվենք նաև ձեր հայրական տուն, որտեղ դուք այսօր 13 հոգով եք ապրում, դուք ստիպված եք եղել հրդեհից հետո վերադառնալ այնտեղ բնակվելու։ Տեղում դուք մեզ ցույց եք տալիս տան պայմանները։ Ուրեմն ստանա ապրում ենք հրդեհից հետո 4 աղբեր ենք, երես մերես, մեկ էլ հարսներ երեխեքով։ Այստեղ մաման պապան են քնում սենյակներից մեկնա։ Որ տեղափոխվել եմ, ես էլ իմ սենյակն է, աղբորս սենյակը ռեգիստր եմ քնում։ Էսի մեր Զաննա, էսի մեծ աղբորս սենյակն է, էս մեկ էլ ուժ աղբորս սենյակն է։ Այսօր ձեր կողքին է նաև Զոյա Ռուզաննա Քարամյանը, ձեր քույրը, կտեսնենք նա ինչ է հիշում դեպքից եւ պատմությունների մասնից։ Բարի երեք, դուք էլ եք շտապել դեպքի վայր տեսնելու համար իրավիճակը եւ սատար կանգնելու։ Հրդեհ առաջներթի շոկ է տան տերերի համար։ Նրանք կորցրել են գրեթե ամեն ինչ, բայց ըստ ձեզ վերականգնվել են որպես ամուսիններ, ի վերջո երեխա կա այդտեղ, ինչպես են ապրում հիմա։ Դե իրանք հետ են գնացել իրենց հայրական ծնողների տուն, ու ճիշտն ասած շատ դժվարն ապրում, որովհետև մի ընտանիքում այդքան մեծ ընտանիք, մի տան մեջ այդքան մեծ ընտանիք ապրելը մի քիչ շատ դժվար է, հոգսը շատ է, ու շատ փոքր երեխաներ կան, ու որ գնացել էինք դեպքի վար, իրանք էլ շատ հուզված էին ու չգիտեին ինչ անել, որովհետև իրանք ողջ գույքը այրվել էր, ոչինչ չէր մնացել։ Ուրեմն անդրադառնալով այս ընտանիքում տեղի ունեցող իրադարձությանը, պիտի նշեմ, որ գեղեցիկ, երիտասարդ, խելացի հա ընտանիք, որը որ կարծում եմ շատ մեծ ջանքերի շնորհիվ կարողացել է գոնե մի տնակային պայմանների հարց լուծել, այն էլ էսպիսի ավարտ է ունեցել։ Ինչ խոսա, հոգեբանական մեծ աղետալ իրադարձություն է, մեծ կորուստի զգացում, անիմաստության զգացում, եւ կարծում եմ, որ մեր բոլոր բարի մարդիկ, կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարի օգնությամբ պետք է կանգնեն այս
ընտանիքի կողքին, որպիսի ինչ-որ մի ձևով կարողանան վերագտնել իրենց կորցրածը։ Ես գյուղապետի խոսքին եւս մեկ անգամ ուզում եմ անդրադառնալ, բայց միևնույն ժամանակ արդարացի լինելու համար, պարոն Գալկյան, մենք այստեղ ունենք սեփականության իրավունքի վկայական կամ փաստաթուղթ, որը սահմանափակվում է միայն հողի վրա տիրապետելու։ Այս սեփականության իրավունքի գրանցման վկայականի 454.5 քառակուսի մետր հողատարածք է գնել առուվաճառքի պայմանագրով ու վերջ։ Այսինքն ձեր կողմից մատնանշված տանակը, որպես այդպիսին, որպես սեփականություն, ոնց որ դուք եք նշում, որ ունեք սեփականության վկայական, չկա վկայականի մեջ։ Մարանա նշած իշխում են։ Ամենայն դեպս չկա, կա պայմանագրում նշված է առուվաճառքի դա, որպես այդպիսին, որտեղ է։ Այդ տանակը ինքը որպես այդպիսին, ես չգիտեմ, էլ ինքը անշարժ գույք չի, ինքը շարժական տեղաշարժվող գույք է, բայց ամենայն դեպս, պարոն Մուրադյան, ես չեմ կարծում, որ դա ինչ-որ մեկին իրավունք է վերապահում, եթե ինչ-որ մեկի մեղքով մարդկանց տնակը, անկախ նրանից իրանց վկայականում գրանցված է թե չէ, այրվել է, մարդկանց զերծ պահի այն պատասխանատվությունից, որոնք իրանք պետք է կրեն։ Իհարկե, որպեսզի ավելի հստակ ասել հրդեհի առաջացման պատճառները եւ մեղավոր անձիկ, ես չեմ փորձի միանշանակ հենվել գյուղապետի խոսքի վրա եւ դրա հիման վրա որևէ եզրակացություններ անեմ, ես կուզեմ զուտ մարդիկ մի հատ իրենց ստացած արդենից, որովհետեւ Սամվելը նշեց, որ կա փորձագետի եզրակացություն արդենից, ես կուզեմ այդ փորձագետի եզրակացությունը մի հատ նայել մանրամասն։ Փոխհատուցում կարելի է ակնկալել։ Ես հենց այդ եմ ասում, մի հատ փորձագետի եզրակացությունը մանրամասն նայենք, եւ եթե իրավական առումով որևէ խնդիր կլինի, ինչ որ մեղավոր կողմ կլինի, որ պետք է ընտանիքին, ամենայն դեպս հաճելի ընտանիք, ընտանիքին որևէ փոխհատուցում տա, ես կարծում եմ մենք ինքներս էլ կփորձենք գոնե թե խորհուրդներով եւ մնացած այլ գործողություններով աջակից լինել այս ընտանիքին եւ փորձել ստանալ փոխհատուցում մեղավոր կողմից, եթե իհարկե ըստ փորձագետի եզրակացությամբ մեղավոր կողմ լինի։ Այնուամենայնիվ դուք հիմա ասում եք, որ մեղավոր կողմ չկա։ Իրանք ասել են, որ բան հոսանքից է ելել, մեղավոր կողմ չկա, ինչ որ։ Չէ, հոսանքից է ելել, հոսանքից կարա լինի եւ տարբեր հանգամանքներով պայմանավորություն ունենա։ Կարող է լինել ձեր ամփոփության պատճառով, էլեկտրաէներգիայի տատանման պատճառով, որը բացարձակ ձեզ հետ կապ չունի, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես այդ տնակը, որ առել եմ, այդ հոսանքի բաժանող չեմ եղել, չէի հələ, չէի բանալ, որովհետև գում 60,000 ինչքամ գում արարպետ չունեի, որ տայի բաժանորդ լինի։ Այդ տնակը, որ այդ Արտուրին նայել, հոսանք մեջ է եղել, իր հոսանքից։ Ես ուղղակի վերել եմ լարը հարմացել եմ, որ ասենք բաժարման չլինի դրա համար, ու իր հոսանքից եմ օգտագործել։ Ինչպես ասում են, ժամանակը ցույց կտա արդեն, թե ինչպիսի զարգացում կունենան իրադարձությունները։ Ես խնդրում եմ անպայման կատարել են խնդրանքները, որոնք պարոն Գալիկյանը այսօր բարձրաձայնեց, որոնց միջոցով գուցե հնարավոր լինի ինչ-որ մի բան փոխել կամ ինչ-որ մի բանի համար պայքարել։ Բայց այդ մի հատ ակտն են տվել, ես վերել եմ ստեյա։ Ակտի մեջ հստակ ինչ-որ բան չկա նշված առավել եւս հետևանքների եւ պատճառների մասին։ Ընդհանրապես գրված է, որ այրվել է, բայց դուք նշեցիք, որ կա եզրակացություն, որը տրված է, որ հոսանքի տատանումից է։ Ճիշտ եմ հասկացել։ Հա, իրանք են եկել ասել, բայց չեն տվել ոչի բան։ Հարգելի իրենց ասածը ինձ համար զրո է։ Ես որպես իրավաբան ինձ համար կարևորը փաստն է։ Այսինքն այն ինչ փաստաթղթի վրա գրած է մասնագետի կողմից իր ստորագրությամբ եւ կլոր կնիքով։ Իսկ թե ով ինչ է ասում, շատերը կարող է շատ բաներ ասեն։ Կարևորը փաստն է, փաստաթուղթը։ Փաստաթղթերը կբերեք հաղորդումից հետո, եթե ցանկանաք իհարկե։ Մեր մոտ կնայենք, ըստ այդմ արդեն կորոշենք հետագան։ Փաստորեն եւ էլեկտրոցանցն է պակաս աշխատել եւ համայնքի ղեկավարությունը անտարբերության մատնված դեպք է սա։ Համայնքի ղեկավարը կարող է որպես անօթևան ճանաչել, ներկայացնել կառավարությանը եւ գոնե մի ինչ որ բանով փոխհատուցեն, իսկ էլեկտրոցանցն մարդը չունի հաշվիչ եւ հենց դա էլ կարող է պատճառ լինի հոսանքով լարերով տանել տունը, հոսանքով ապահովել, ինչու՞, բա այդ էլեկտրոցանցի աշխատողները պետք է պատասխան կրեն հենց սրա համար։ Միգուցե ես դա էլ պատճառ է եղել։ Ուսով եմ գոնե այսօր մեր բարձրաձայնելուց հետո ինչ որ մի բան, ինչ որ մի տեղ կշարժվի։ Սպասում եք նաև ձեր արձագանքին, հարգելի հեռուստադիտող, 06503317 մեր հեռախոսահամարն է եւ երակի wfrf.am մեր պաշտոնական էջի հասցեն ինտերնետում։ Կհանդիպենք ցտեսություն այսօր այսքան։
Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Եթե դեռ չեք դիտել մեր վերջին թողարկումը, ապա սեղմեք այստեղ։ Ժամանակն է բաժանորդագրվելու, եթե բաց եք թողել այդ հնարավորությունը։ Առաջինը տեսնելու համար մեր բոլոր տեսանյութերը։ Բաժանորդագրվեք ալիքին սեղմելով այս կոճակը։